որդիկ ինչ բան արդյունքում էր եւ որը մեկը բլեֆ մի արեք թե դուք պատրաստվում եք այսօր ինքի նախագիծը քննարկում եք հանձնաժողով ամենևին չէր լինի ճնշումը հոկտեմբերին ընդունված կներ օրենքը եւ կաշխատեք եղավ ընդվզումը յետնահանջ եղավ հաջորդ վերլուծությունը դուք ներկայացնում եք ռեֆորմներ որոնք չեն ընդունվում երկու տարվա ընթացքում առնվազն 7-8 ռեֆորմ եմ ես արձանագրել ասեմ դրանց մասին որոնք որոնցում դուք չեք հաջողել ռեֆորմներ չեն հաջողում այն իշխանությունները որոնք կամ սխալ ռեֆորմ են անում այսինքն վատ ռեֆորմ է դա կամ հասունացած չէ կամ վնասում է կամ լավ չի մատուցվում այսինքն հասարակությունը կամ խորհրդանը չի հասկանում կամ այնպես է մատուցվում որ արդյունքում լավ ռեֆորմն է ձախողվում եւ մյուսը երբ որ լավ ռեֆորմի տակ վատ խութեր են հայտնվում ձեր առած վերջին երկու տարվա ռեֆորմները բոլորը դասվում են այս շարքին հիմա այս կարդամ դրանցից մի քանիսը կենսաթոշակային կուտակային հիմնադրամ տրանսպորտի գին նկարահանող սարքեր պարոն Բագրատյան խնդրում եմ տրանսպորտի գնի ռեֆորմ նկարահանող սարքերի կարմիր գծերի ռեֆորմ ՀԴՄ-ների ռեֆորմ շրջանառության ռեֆորմ սահմանադրական փոփոխությունների ռեֆորմ այս բոլոր ռեֆորմները իրենց բովանդակությամբ լավն են ռեֆորմը չի կարող վատը լինել մանավանդ եթե նա անցել է համաշխարհային փորձագնություն բոլոր երկրները այս ճանապարհով անցել են բայց դուք տեղայնացնում եք այս բարեփոխումները Հայաստանում յուրահատուկ ձեր մոտեցումները նրա մեջ կամ նրա տակ դնելով որոնք են դրանք անձնական շահերը կիրառողների շահերը եւ շահեր, որոնք ամենևին չեն բխում քաղաքացիների եւ այն մարդկանց շահերից ու նկատմամբ պետք է բարեփոխումները կիրառեն։ Մասնավորապես, ժողովուրդը չեր ըմբոստանում այնքան կուտակային հիմնադրամից, այլ նրանից, թե հիմնադրամի գումարները ուր են գնում։ Ժողովուրդը չեր ըմբոստանում տրանսպորտի գնի հետ կապված, եթե չիմանար ում շահերն են դրա հետևում կանգնած, ում համարեն այդ փոփոխությունները անում տրանսպորտի լավացման թե մի քանի հոգու։ Ժողովուրդը չեր ըմբոստանում այնքան նկարանող սարքից, այլ ըմբոստանում ենք նրանից, եւ մենք էլ ըմբոստանում ենք նրանից, որ 30-70% գիտենք, մասնավորին է գնում, մասնավոր հետեւ կանգնած էին ովքեր։ Այսինքն այս ՀԴՄ-ի համար ինչի էին ըմբոստանում, գիտեին ՀԴՄ-ը բերող բիզնեսի տերը ով է։ Այսինքն ձեր բերած ռեֆորմների հիմա այն շրջանառության հարկի հետ կապված բոլորն է գիտեն, որ դուք մի հատ հնարք եք անում, երկու բիզնես ուզում եք հակնեն իրար, մեծ բիզնեսը փոքր բիզնեսի հետ, ինչու որ դուք չեք կարող ունեն մեծի հետ ուղիղ ձեր խնդիրը լուծել։ Ազնիվ չի այս մոտեցումները։ Եվ այս ընդերքային, խութային մոտեցումները ռեֆորմների փչացնում են ռեֆորմները։ Ռեֆորմների բովանդակությունը եւ իրականությունը լավն է, ձեր մատուցումն է վատը։ Եվ սրա արդյունքում դուք կորցնում եք վստահությունը, երբ որ ռեֆորմանելը ցավացնելը, ռեֆորմանելը դժվարությունները իր մեջ պարունակում, բայց վերջնական արդյունքում այն դրական արդյունք պետք է ունենա։ Պետք է ունենա։ Հիմա մեր մոտ այս բոլոր նշածս ռեֆորմների իրականացման դեպքում հարստանում են ռեֆորմ կիրառողները։ Այսինքն եթե դու ինչ-որ բան պետք է անես, որ դրա օգուտը ակնհայտ երևում է ռեֆորմը իրականացնողներն են, ժողովուրդը հետ չի վստահի դրան։ Շատ հստակ, ես կարծում եմ ձեզ միջազգային կառույցների վերջին 2-3 տարվա ընթացքում բոլոր արձանագրությունները Հայաստանի նկատմամբ բոլորը համահունչ են։ Բոլորում նշված է, որ Հայաստանում կոռուպցիան է հիմնական տնտեսության զարգացման խոչընդոտը։ Ակնհայտ է։ Բոլորը նշում են, որ մարդիկ, որոնք իշխանության տարիների ժամանակ հարստացել են, հիմա իշխանությունն են իրականացնում։ Այն նախարարները, այն վարչապետը, այն մարզպետները, որոնք ակնհայտ օրենքի խախտումներով են պահպանում իրենց գործունեությունը, բիզնեսը, ոչ թե պետք է, ոչ թե պատժում են, այլ ավելի բարձր պաշտոնների են գնում, կամ ընդհանրապես պաշտոնի են գնում։ Վարչապետ քննադատեց ամբողջ այս երկիրը, հանկարծ այդ վերշապետը դեսպան դառավ։ Սուրիկ Խաչատրյան քննադատեց ակնհայտ, ակնառու դեպքերով մարզպետ դառավ։ Արմեն Մովսիսյանի գործը գոնե ես էստեղ հայտարարել եմ, որ էներգետիկայում կատարվում է կոռուպցիոն ակնհայտ գործարքներ։ Հայտնեցի դատախարության, իմ ելույթը դատախարության համար հայտարարություն էր։ Հանեցին, տարան նախագահի խորհրդական։ Այս դեպքում, այս գործնեությամբ, այս մտնոլորտով ռեֆորմի թիրախը քաղաքացին բիզնեսմենը չի վստահում ձեզ։
չի վստահում, որովհետև արդյունքում տեսնում եք դուք այն չեք անում, ինչին նպատակահուված է ռեֆորմի նպատակը, արդյունավետությունը, հեռանկարը, թիրախը։ Ձեր մեթոդական սխալը այստեղ է։ Ապացուցեմ ասածներս փաստերով։ Խոստում տալ եւ խոստումները չկատարել, դա արժանապատիվ մարդու, լուրջ մարդու, պատվախնդիր մարդու գործ չէ։ Կարդում եմ ձեր երկրի նախագահի մի քանի ակնհայտ հրատաբան հրապարակած ելույթները եւ խոստումները։ 2008 թիվ, առաջիկա ամիսներին Հայաստանում սկսվում է նոր ատոմակայանի կառուցելը, առաջիկա ամիսներին սկսվելու է Իրան Հայաստան երկաթուղու կառուցումը, առաջիկա ամիսների ընթացքում համահայկական բանկային ներդումների բանկ է ստեղծվելու, որը մեծամասշտաբ ծրագրեր է ֆինանսավորել, Դիլիջան դառնալու է ֆինանսական քաղաք, Գյումրին դառնալու է տեխնոքաղաք։ Երեք ջրամբար Հայաստանի համար, միշտ ասել եմ, ամենա ռազմավարական օբյեկտներից Եղվարդը, Քաղսին, Վեդի ջրամբարներ։ 13 թվին ձեր Սերսարքյանը հայտարել է, որ սրանց շինարարությունը պետք է սկսվի 13 թվականին։ Ինչպես կարելի է ասել այսպիսի ստեր, ասել այսպիսի խոստումներ, ակնհայտ ստեր, անցնում է վեճոտային, ոչ մի բան չկա։ Եվ դուք ուզում եք, որ այս ժողովուրդը, որին ասում եք ժողովրդին հայ-հայ, հանում եք, բայց ինչ ենք անում, իհարկե պիտի անենք, որովհետև այդ ձևի ստերով կերակրել մի հասարակություն չի կարելի, ասել մի բան ու չանել այդ բաները չի կարելի։ Հիմա պրոբլեմի լուծում ախրենք, քան պարզ է, այս շենքում, այս դահլիճում և ձեր կառավարության շենքում եկեր նախագահականում են կենտրոնացած բոլոր այն մարդիկ, ովքեր տիրապետում են բիզնեսին։ Դրանից դուրս չի այն մեծ բիզնեսը, որի մասին այսպես ասում ենք, մեծ բիզնեսը բերել հարկային դար։ Չգիտեք, որ նախարարներն են, որ ունեն հզոր բիզնես, մենաշնորային բիզնես։ Չգիտեք խորհրդան, ովքեր են այդ մենաշնորները։ Պարս բոլոր նրանք, ովքեր երեք ասում են, որ սա շոու է, մի քանի պարս, այսպես պարզունակ անգամ բաներ եմ առաջարկում, ովքեր են Հայաստանում թունավորում ժողովրդին կեղծ դեղերով, ով չգիտի, Սերժ Սարգսյանը չգիտի, ովքեր են թունավորում կեղծ արաղով, ովքեր են ժամկետան սնունդ մատակարում հասարակությանը, բնակությանը և մասսայական թունավորումներն է բանանում, ովքեր են ցանկացած էլ կարող եք հարկային մաքսային աշխատողի հարցնել, ինչ մախինաներ են, որ իրականացում են սահման անցնելու ժամանակ, ինչ ապրանքի, ինչ է դառնում, ինչքան քանակի, ինչպես է ձևակերպում, և ովքեր են այն մարդիկ, որոնց ապրանքները այս կանոնների են ենթարկվում, քանակն է կորում, որակն է կորում և ընդհանրապես իրականությունը, փաստերն է կորում, բոլորս գիտենք։ Եվ դուք հանկարծ եկել եք այստեղ, այս է շոու են ասում, ես էլ սա եմ շոու համարում, որ դուք իմանալով հանդերձ, բոլորս իմանալով հանդերձ, որտեղ է շանքը, լուխը, եկել ենք մկան պոչից ենք բռնել, չի լինի այդպես։ Իհարկե հասկանում եմ, որ դուք չեք կարող գտնել այն դաշտին, ինչը ձեզ ղեկավարում է, դուք ձեր նախարարի բիզնեսի համար կարող եք գալ այստեղ օրենքի նախագիծ բերել, ոչ դուք կարող եք, ոչ ձեզ կթողնեն, ոչ էլ այստեղ աջակցություն կունենան։ Այսինքն սա է շոու, որ մենք ուզում ենք մեծ բիզնեսը, Հայաստանի տնտեսական պրոբլեմները լուծել, բայց չենք գնում այն ուղղությամբ, որտեղ այդ պրոբլեմներն են։ Այսպես չի լինի, այսպես չեք կարող։ Հարցրեք խանութներում, շոկոլադեղեն ով է բերում և թղթաբանություն կա շոկոլադեղենի համար։ Դժվար չի, չէ՞ ճշտելը։ Եվ կեղծում, միսը, ամեն ինչը։ Ախր դժվար չի, չես ամենը ճշտել, բայց այդ ամենը չտեսնել և գալ ներկայացնել, որ մենք ուզում ենք ռեֆորմ անել, այդ ռեֆորմը այս գլխից ձախողված է, չի կարող այս ձևի միջավայրում ռեֆորմ իրականացնել։ Եվ նաև ցավոք սրտի խորհրդանում եմ, հենց բիզնեսի աշխարհն է պաշտպանում ես մոտեցումները, մարդիկ, որոնք գազի բիզնես ունեն, մարդիկ, որոնք սանուդի բիզնես ունեն, որոնք մարդիկ աղբի բիզնես ունեն, տրանսպորտի բիզնես ունեն և այլն և այլն։ Ամփոփենք, հետ կանգնեք այսպեսի փոփոխություններից և առաջիկայում դուք մեկ հատելի ձևի փորձություն եք, ավելի լուրջ փորձություն, սահմանադրական փոփոխություններն են, որ այս գլխից ասեմ, որ չի լինելու, ձախողվելու է, և այս գլխից ասեմ, որ հիմա ավելի լավ է հետ կանգնեք, քան բերեք հետո մենք ժողովուրդ անենք, իսկ մենք անելու ենք, որովհետև ձեր ասած համնադրական փոփոխությունների ոչ թե բարեփոխումների նպատակը լրիվ այլ է, այսինքն բոլոր այն փոփոխությունները, բոլոր այն բարեփոխումները, ռեֆորմները, որոնք ունեն մութ նպատակներ, մենք թույլ չենք տալ դրանք իրականացնել։ Շնորհակալություն։
Լեռնիկ Ալեքսանյան, համեցեք, պարոն Ալեքսանյան։ Պարոն Մանուկյան, փաստորեն ռեֆորմները ես ձեր խոսքից հասկացա, բոլորն էլ շատ էլ լավն էին, ժողովուրդն էլ դրանից չի դժգոհել։ Պարզապես, քանի որ անձերը ձեզ դուր չեն գալիս, դրա համար դուք ըմբոստացնում եք։ Ձեր խոսքը այդպես էր, որ քանի որ անձերը ձեզ դուր չեն գալիս, դուք ժողովրդին ըմբոստացնում եք։ Ներողություն, պարոն Ալեքսանյան։ Պարոն Մանուկյանի հարցադրումներից եւ ընդհանրապես այսօրվա քննարկումը, այս քննարկումների տրամաբանությունը իմ մոտ մի տեսակ հակասական ավելի շատ հարցեր առաջացրեց։